Սա Չինաստանն է։ Իսկ սա իմ հայկական տեսախցիկն է։ Դե ճապոնական է, բայց դե հայկական աչքերով է, որտեվ ես եմ հայաստանցի։ Բարև ձեզ։ Աշնանային մռայլ մառախլապատ թախծոտ օր է, այնպես որ մտքովս անցավ, որ այսօր ձեզ պատմեմ մեր կյանքի երևի ամենաերջանիկ ու միաժամանակ ամենաթախծոտ դրվագներից մեկի մասին ու ձերի հետ էլ ձեր ամենահաճախ տրվող հարցերին կպատասխանեմ, այսինքն թե ինչպես եկանք ստե, ինչ ենք անում, երբ եկանք, ոնց եկանք, այդ ամեն ինչը այստեղ մանրամասներ կլինեն։ Տեսանյութը որոշ ժամանակ առաջ եղել է իմ ալիքում, բայց սա ձևափոխել եմ, կրճատել եմ ու դրվագներ եմ դրել, որոնք նրա մեջ չկան, ու նաև սարքել եմ երաժշտական, առաջի անգամ իմ ալիքում երաժշտական տեսանյութ կլինի։ Երաժշտությունն ու երգերը սարքել եմ արհեստական բանականության Suno ծրագրով։ Բառերի հեղինակը, որոշ երգերի բառերի հեղինակը Թամարն է, մնացածը դուք ասեք, եթե ձեր դուրը եկավ, կարամ այդ երգերը տեղադրեմ միտեղ, հասանելի դարձնեմ, որ մտնեք լսեք։ Եկանք հեռու երկրից մենք, հույսով լի աչքերով, երազով բաբախող սրտերով, դու մեզ ընդունեցիր տաք օդով, լուսով, և մի պահից դարձար մեր երկրորդ տան նման։ Սիրելի Ումո, քո փողոցներով անցնելը դարձավ նվեր ապրելու։ Քեզ թողեցինք, բայց չմոռացանք ոչ մի օր։ Մեր սիրտը մնաց քո լուռ ճամփաներում։ Ամեն քայլը նոր էր, բայց ինչ-որ կերպ շատ ծանոթ։ Մարդիկ ժպտում էին տաք, պարզ ու բարեկամ։ Եվ երբ քանքը փակեց դռները անսպասելի, քեզնից հեռանալը եղավ մեր մեծագույն ցավը։ Մեր հարազատ տուն, քո անունը լսելով աչքերը լցվում են հիմա։ Թող հեռու լինենք մենք, բայց սրտումդ միշտ մոտ։ Դու մեր կյանքի պայծառ հույս։ Ուղիղ 5 տարի չենք եղել այս քաղաքում։ Նայեք, հələ տոն օր ա, կենտրոնական երկաթգծի կայարանն ա ու այդ կայարանին կից մետրոյի կայարանն ա։ Նայեք, մարդկություն չկա։ Խախանդ, այսօր էլ Նոր տարին ա չինական։ Իմ համար աշխարհի երկրորդ լավագույն քաղաքն է, իմ երկրորդ տունն եմ համարում, որտեվ 3 տարիս կյանքիս տեղ եմ անցկացրել ու հավատացեք, ամենաերջանիկ տարիներից էր։ Մենք Սուժոն լքեցինք ուղիղ 5 տարի առաջ։ 20 թվականի հունվարի վերջին օրը։ Երբ որ լքեցինք այս քաղաքը, ստեղ կար ընդամենը 3 մետրոյի գիծ, երկուսն էլ կառուցվում էր։ Հիմա գիտեք քանի գիծ կա, 8 գիծ կա, պլյուս մի գիծ էլ եթում ա դեպի Շանղայ, ուղիղ Disney Resort, Շանղայի Disneyland-ը։ 5 տարվա մեջ 5 նոր գիծ են կառուցել։ Ամեն մի գիծը նայեք քանի կայարան ունի։ Նայեք, էս սա սենց մի գիծ ա, կայարանները տենում եք, չէ՞, կողքերը։ 3 տարի ապրել եմ, երբեք մի հատ խցանում չեմ տեսել։ Վերջը լավն ա։ Ես հիշում եմ, ժամը երեկոյան 7-ին կարայինք ելնեինք, ես փողոցի մեջտեղով քայլեինք, ոչ մեքենա կար, ոչ բան։ Գնում ենք իմ առաջվա աշխատանքի վայր։ 3 տարի, շաբաթը 5 անգամ, անգամ շաբաթը 6 անգամ մեկ-մեկ գալիս էի այստեղ։ Ես Չինաստան առաջի անգամ որ եկա, եկա Շանղայ, չէ՞, գործատուս եկավ ինձ Շանղայում դիմավորեց, մեքենայով բերեց ու Սուժո եմ եկել առաջինը։ Սուժոն ենք ապրել, 3 տարի այստեղ ենք ապրել։ Այս քաղաքը բոլորը կոչում էին Չինաստանի դրախտ։ Ասում էին երկնքում դրախտ, երկրի վրա Սուժո։ Դե ես այն վաղ մտածում էի երևի Սուժոյի ժողովուրդն են, դրա համար են ասում, բայց իրանք ասում են բոլորը Չինաստանում ասում են տենց։ Հետո Շանխայ են գնում, Շանխայում էլ էին տենց ասում, դե ասում էի մոտիկ է։ Բայց այս վերջի անգամ որ եկանք արդեն լրիվ հյուսիս, ինքնաթիռով ենք եկել, ստեից ինքնաթիռով մի 3 ժամ ա տևում։ Ընդ որ հարցնում է, ասում են էլի Սուժո են նշում։ Սուժոն Չինաստանում է ձևով են հարգում, երկու անուն ունի։ Ասում են չինական դրախտ ու ասում են Չինաստանի բան, Վենետիկ։ Ամբողջ քաղաքը, որտեվ կանալներ ա, գետեր, կանալներ ու երեք հատ լիճ ունի հենց Սուժո քաղաքը։ Վայ, բաց ա մորս արել։ Բաց ա, մտնենք տենանք։ Արա, էսի ոնց չեն փոխել։ Չէ, հենա այնտեղ էր։ Գիտեք ինչն ա հարցը, մենք որ գնացինք, Կովիդի ժամանակ էր, նոր տարին եղավ, ասին գնանք Երևան, հանգստանանք, հետ գանք։ Եկանք ու Կովիդը սկսվեց, տենց էլ չկարողացանք հետ գանք։ 3 տարի հետո նոր եկանք Չինաստան, բայց Սուժո չեկանք, գնացինք Անշան։ Մեր տունը տենց թողել ենք, անգամ էս ամուսնության էս մատանին։ Սաղ տենց թողել էինք, գնացել էինք, որ հեսա պետք է երկու շաբաթից հետ գանք, էլի։ Գնացինք ու տենց չկարացանք գանք, մեր ամբողջ տան ունեցվածքը, տունը, սաղ մնաց ընդ։ Ստե էլի Սուժոյում։ Ու հետո այդ տունը պահեց, այդ գործատուս պահեց, մի տարի ու կես տունը պահեց, այս դպրոցը հազիվ ձգում էր, աշխատում էր, ու հետո վարի գնաց, փակվավ։ Ժող, չգիտեմ, երևի ձեր տեսանկյունից այդքան հետաքրքիր չի լինի այս պահերը, բայց կոնկրետ մեր ընտանեկան պահերով սա շատ հուզիչ է։ Տպավորիչ է, շատ հուզիչ է, շատ բաների հետ է կապված, մեր հիշողությունների հետ է կապված։ Դրա համար մեր համար շատ խորհրդավոր նշանակություն ունի էլ այս տեղը։ Այն կողքի շենքը, այնտեղ խանութներ կային, որ միշտ օգտվում էինք, այնտեղ մարզասրահը կար, որտեղ հաճախում էինք։ Այ այս փողոցը չկար, գոյություն չուներ։ Նոր է, փակած էր էլի։ Այ այս Adidas-ն ու Nike-ը այնքան ենք առևտուր արել ստից։ Ու այդ ինչ առևտուր էինք արել, երևի մեծ մասը սաղ թողել գնացել էինք։ Անգամ պիտակները չէինք հասցրել պոկեինք։ You travel in China only? We travel here now, but before COVID, I lived here for 3 years. Oh, I worked right the next building. Oh. I bought so much stuff from here. So we came to remember its memories. Oh, okay, okay. You enjoy it. Yeah. Այս մեծ հսկա փողոցները։ Արա պրծավ։ Չդրի։ Այս ոստիկանական կետը այն վաղտը կար։ Այն հերթերը հիշում եք կլոր։ Այն որ հերթ էին կայնում կլոր ձվի։ Տարիքով մարդիկ։ Էս ա, այստեղ բանն էր առաջ, կարծում եմ սուպերմարկետ էր, կարծում առևտուր էինք անում։ Եկեք կանաչ ա։ Այս շենքերը, այս սև շենքերը, շենքերը չկային։ Թամար Բուրգեր Կինգը մոսարա։ Ընդ հա նստում էինք միշտ։ Ես է գործից ելնում գալիս թե մեկ-մեկ պերերվ էի անում։ Pig or chicken, Rob? 这个两个，一个一个。How come everyone in Suzhou speaks English? Only can. Թամարը վերջը լացեց։ Իմ լացը, ես էլ կուզեի լացեի, բայց մի բան ասա, ես էլ լացեմ։ Չէ, սա տես իմ աշկերն եմ լացած։ Այս փողոցը ամեն օր անցնում էի։ Սրանք ոչ մի բան չկար, այս թաղամասը լրիվ նոր ա։ Ու այն ժամանակ որ փակ էր, տակն էին սարքում, գետնի տակն էին սարքում, բան էր։ Մետրոն էին երևի սարքում, այդ նոր գծերից ինչ որ մասն էր։ Ես 2017-ին, երբ որ առաջի անգամ եկա Չինաստան, մենակ եմ եկել։ Ընտանիքս չբերեցի, Թամարին երեխեքին չեմ բերել։ Դե այն ժամանակ տեղյակ չէի ինչա ոնց հասի գնամ, իմանամ ոնց ա ինչա։ Հետո որ արդեն իմացա նորմալ ա, խնդիր չկա, կարելի ա բերել, հետո փաստաթղթերի խնդիր կար, պետք ա իրանք այդ իրանց է ձևակերպենք, այդ գործատուսը չէր կարա։ Հարցելով գործակալներով կարողացանք կազմակերպենք, Մի տարի անցավ։ Եկավ այն ժամանակը, որ պետք է արդեն իմն էլ երկարացնենք ու իմ երկարացնելն ու ընտանիքիս փաստաթղթերը իրար հետ արեցինք էլի։ Ու մինչև իրանց գալը, իրանք 18-ին եկան, այդ մի տարին, որ ստեղ ապրել եմ, այս շենքում եմ բնակվել։ Ծառերը չեն տնկում, ինքը աճում է, է։ Այս ծառերը հենց հենց մեծ-մեծ բերում են, տնկում են, դեմից մի տարի, երկու տարի, այ հենա, հենց էլը եթե նայեք, կտենաք ուշադիր են վերջում։ Ես հələ եթե հնարավոր լինի կմեծացնեմ։ Այ տենց հիմք են դնում փայտերից։ Ինքը մի տարի, երկու տարի մինչև արմատները պնդանում է, հողը բռնում է, հետո բաց են թողում։ Բացում են ու այսպես տեսք է, նայեք։ Եթե մի ծառ վնասվում է, մի բան պատահում է, տեղն ու տեղը հենց բերում էին, մի օր նայում էիր, ծառը չկա, այդ նույն օրվա երեկոյան արդեն բերում նորն էին դնում։ Հեսա, այս մեկը օրինակ երևի փոխել են կամ ինչ են արել։ Տեսեք հիմքը։ Թամ էլի ուզում ես լացես։ Թամարենց երբ որ բերեցի, եկանք ստե մի 3 օր ապրեցինք, մինչև նոր տունը վարձեց։ Այս լիֆտը բաներ են դրել, հեռուստացույց են դրել, առաջ չկար։ Բայց իմն էր արա, հաստատ չեմ հիշում։ Բա ես ուրիշ տեսք ունի։ Թե էս էր արա։ Արա էս էր, բայց ո՞րն էր, հələ սպասի, համարը կհիշեմ։ Ամեն շաբաթ և կիրակի օրերը առավոտ շուտ ժամը 7-ի կողմերը գնում էի McDonald's։ McDonald's-ի նախաճաշն էի անում։ Ինչպես հիմա հիշում եմ, 6 յուան մի հատ բուրգեր էի վեկալում, մաֆին, խոզով ու ձվածեղով։ Ու մի հատ է բան, կոֆե, մի բաժակ կոֆե, այդ ամեն ինչը, այդ բարիքը 6 յուան ընդամենը։ Վերցնում, նստում էի հանգիստ իմ համար, վայելում էի ու գնում էի աշխատանքի։ Դե շաբաթ կիրակի օրերը առավոտ շուտ ենք սկսում։ Մնացած օրերը կեսօրից էինք աշխատում ստեղ։ 你好，地铁哪里吗？地铁，地铁，丙隆路西， 地铁啊， 丙隆路西。 往这边， 丙隆路。 丙隆路，哦，前面就到了。 啊，丙隆路，是，是，对，对，对。 四岔马路。 哪里？ 哎， OK， 就是4号线， 嗯。 4号线。 谢谢，谢谢。春节快乐。 Ոնց չեմ հիշում։ Լը դառլա լրիվ չինական։ Չինական տեսականի է։ Նույնն է, արա, լրիվ նույնն է։ Երկրորդ օր Սուժոյում նստել ենք նոր գիծը, երրորդ գիծը։ Մեր ապրելու ժամանակ ստեղ չկար այս գիծը, նոր ա լրիվ։ Էմի առաջի վագոնն ենք նստել, ստե նայեք։ Ուր ա։ Վարորդը ուր ա, չկա։ Էս հա վարորդը։ Վարորդը լե ինձ նայ։ 迎春路站到了，下车时请注意脚下安全。 Ռոբ ջան, ուշադիր քշի, ախպեր, էսքան մարդ։ 30米。 Մի շատ հետաքրքիր մարդու հետ ենք հանդիպելու, իմ առաջվա գործատունն ա։ Մեր չինացի ընկերոջ երեխայի համար նոր հազիվ երեխա է ունեցել, չէր կարող, չէին կարող երեխա ունենալ։ Մի հատ տենանք ինչ խաղալիք կարելի ա ձեռք բերել։ Դուրը կգա երևի։ Էս հալը նայ, ինչ մանրամասն ցույց ա տալի։ 新年快乐，新年快乐。11。 Շատ լավ տղա է, հոյակապ տղա է։ Կյանքում չի բան արել, ցույց տվել, որ ինչ որ ինքը գործատուն է, ես իր աշխատողն եմ։ Ես էի, գործը տվել էր ինձ, ամեն ինչ ես եմ, ղեկավարը, ամեն ինչ ես եմ։ Իմ ուզածով արել, ինքն էլ քանի որ ինքը մասնագետ չէր, ինքը ուղղակի ներդրող ոնց որ լիներ, ամեն ինչում ինձ էր վստահում։ Իմանալով, որ մասնագետը ես եմ, միշտ ես ասում էի, գալիս ասում էր, «Էսի սենց անենք», Ասում էի, չէ, սենց, ասում էր, օքեյ։ Դա է Սուժոյի հանրահայտ արևելքի դարպասը։ Gate to East։ Քաղաքի մեջ բաց տարածություն ա, բացօթյա։ Տեսեք, առանձին ծխելու հատված ա, smoking area։ Գաս տե նստես, ծխես, սիգարետները հանգցնես, որ քաղաքում ոչ մեկին չանհանգստացնես։ Առանց սրա ձև չի։ Կախում եմ կոֆեից իմ արև։ Կոֆե addict եմ ես։ Մեր գեղեցիկ կենտրոնական այգին, Suzhou Central Park։ Արա ձենը ինչ խախանդ ա, ինչ լավն ա։ I've been worrying through the nights with your shadow in my hands, trying to tell myself I'm fine. Ես չեմ կարող նկարագրեմ իմ ապրումները, մեր ապրումները։ Every street feels empty now. Մեր համար շատ ուրիշ ձևի Every հարազատ night is տեղ ա։ cold and blue, and everything I try to build just brings me back to you. You were the fire in my chest. Now it's ashes in the rain. I keep whispering to the silence, hoping you might hear my pain. Yeah, I'm talking to the wind, but I still call out your name. Tell me why the hardest goodbyes always sound the same. Սերն իմ ինչո թողեցիր դու, իմ ձեռքերում կաղաչի նորից վարվիր դու։ Քեզ եմ փնտրում ամեն քայլում, ամեն շնչում, բայց լուսնի տակ ես միայն երազում եմ քո գոյությունը։ I keep replaying all the words that I never got to say. I keep searching for your footsteps though they slowly fade away. Baby, tell me, can you hear me from wherever you are now? I would trade the world to hold you, but I just don't know how. I've been fighting with the truth, I've been losing to the past, trying to find a way to breathe when the memories hit fast. If love could break the rules, I'd reach across the dark, bring you back into my arms, put a heartbeat in the spark. Չեմ թողել քեզ, իմ սեր, դու պարզապես չկաս։ Քո կյանքում ես մի հուշ եմ, փայլող, բայց աղոտ վգան։ Մի վերջին անգամ տարեր ձեռքդ, թող սիրտս զգա, թե ինչպես եմ հեռանում, բայց միշտ ապրում եմ քո մեջ։ Հիշիր իմ սեր, հիշիր, որ կաս, քանի դեռ զգում ես ինձ։ Հիշիր իմ սեր, հիշիր, որ կաս, քանի դեռ զգում ես ինձ։ Հիշիր իմ սեր, հիշիր, որ կաս, քանի դեռ զգում ես ինձ։ Հիշիր իմ սեր, հիշիր, որ կաս, քանի դեռ զգում ես ինձ։ Եթե մինչև հիմա նայում եք, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ու հիշացնեմ, որ սիրելիներս, անպայման լայքեք տեսանյութը, հետևեք ալիքին և մեկնաբանություններում ձեր կարծիքով կիսվեք, քանի որ մեզ էլ է հետաքրքիր, տեսանյութի և ալիքի զարգացման համար էլ շատ կարևոր է։ Հիանալի, զարմանալի է Չինաստանը։ Բայց սիրտս, միտքս միշտ տանն է սեփական։ Կարոտը ոչ մի տեղ չի հեռանում, մնում է բան ա։ Շատ ցուրտ ա, տաք երկրներ ա արդեն պետք գնալ։ Կհանդիպենք։